Սիվիլնետից Գևորգ Թոսունյանն է հարցնում, վերջին շրջանում եղան հետաքննական հրապարակումներ, որոնք վկայում էին, որ ազգային ժողովի նախագահի խոսնակի եղբոր ղեկավարած ընկերությունը հաղթում է խոշոր մրցույթներում։ Մեկ այլ հրապարակում բացահայտեց, որ վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի ընկերությունը մեկ անձից ընդհացակարգով խոշոր պետական պատվերներ է ստանում։ Ես ենթադրում եմ ազգային ժողովի նախագահի եղբոր պետք է լիներ։ Սիվիլնեթը հաշվարկել է, որ միայն այս տարվա ընթացքում Բագրատ Բադալյանի ընկերությունը մոտ $834,000 պետական պատվեր է ստացել, հիմնականում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից, որտեղ նախկինում փոխնախարար է եղել։ Արդյոք դուք կոռուպցիայի ռիսկ տեսնում եք այստեղ։ Ես ընդհանրապես կոռուպցիայի ռիսկ ամենտեղ և ամենուր տեսնում եմ, դա ընդհանրապես իմ բանն է, իմ թույլ տեղն է, երբ որ ես ամենուր տեսնում եմ կոռուպցիայի ռիսկեր։ Բայց այդ չի նշանակում, որ որտեղ կա կոռուպցիայի ռիսկ, այնտեղ կա նաև կոռուպցիա։ Որովհետև հիմա տեսեք, այդ նույն դեպքերը բնականաբար ամեն անգամ և այդպիսի մի հրապարակում չկա, որ ես մեր մարմիններին չհանձնարարեմ ստուգել։ Ընդ որում թափանցիկ, ոչ թե թաքցնելով թաքուն, դավադրաբար մի թիմակցի հետևից և այլն, և այդ ամեն ինչի հարցերի պատասխանը պետքա լինի։ Օրինակ ասում եմ, որ ազգային ժողովի նախագահի եղբոր ընկերությունն է, դա ազգային ժողովի նախագահի եղբոր ընկերությունը չէ։ Ազգային ժողովի նախագահի եղբայրը այնտեղ վարձու աշխատող է։ Հիմա դա որևէ բան փոխում է, թե չի փոխում։ Ես կարող եմ ասել հետևյալը, որ ես բացառում եմ, որ որ այդտեղ լինի կոռուպցիոն ռիսկ և մենք այդ կոռուպցիայի դեպք և մենք այդ կոռուպցիայի դեպքը շրջանցենք։ Չի կարող լինել այդպիսի բան։ Եվ կարծում եմ, որ այս 3 տարվա ընթացքում մենք գոնե դա այդ հարցում մեր սկզբունքայնությունը ցույց ենք տվել։ Հիմա ես չեմ ուզում կոնկրետ դեպքերի անդրադառնալ, բայց ես ասեմ, որ այդ դեպքերը ուսումնասիրված են։ Այդ դեպքերը ուսումնասիրված են, որովհետև տեսեք, դուք խոսում եք վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի ընտանիքին պատկանող ընկերության մասին, բայց չի ասվում, որ այդ ընկերությունը զբաղվում է ճանապարհների նախագծմամբ։ Դե հիմա ասենք ենթադրենք, ով է, ինչ-որ մեկին բերենք, ասենք, այս կես տարես ճանապարհ նախագծի, կարողանա նախագծել։ Ասենք ես նկատում եմ, դա որակավորված աշխատանք է և հիմա հարց, այդ ընկերությունը, այդ մարդու նախարարի տեղակալ լինելուց առաջ գոյություն ունեցել է, թե գոյություն չի ունեցել։ Այսօր դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում որակյալ նախագծող ընկերությունների մեծ պրոբլեմ կա, մեծ պրոբլեմ կա։ Ես ուրիշ բան եմ հարցնում, ասում եմ, եթե կա, ես հիմա չեմ բացառում, որ կլինի։ Կա ընկերություն, որ հայտարարում է, ասում է, ես ավելի լավ առաջարկեի ներկայացրել, տարել եմ, փող եմ տվել և ես եմ հաղթել և ներողություն, ինձնից փող են ուզել, որ հաղթեմ ընկերություն բանում, մրցույթում և չեմ հաղթել։ Այսօր ճանապարհաշինական բոլոր ընկերությունները, բոլոր ընկերությունները, այդ թվում մեր քաղաքական հակառակորդների ընտանիքներին պատկանող այնքան պետական պատվեր ունեն, չեն հասցնում իրանք իրանց գործեր անել։ Հասկանում եք, այսօր ուրիշ բան, եթե Հայաստանի Հանրապետությունում, ասենք, լինեն ընկերություններ, այդ հիմա ոնց նախկինում էր, կային կոնկրետ ընկերություններ, որ միշտ հաղթում էին, կային ընկերություններ, որ անկյունում կուչեկած նստած էին։ Այսօր Հայաստանում ճանապարհաշինարարական ընկերություն կա, որ պատվեր չունի, ասում այս իշխանությունը մեզ քաղաքական, հլը գնացեք տեսեք, մեր որ քաղաքական, այն քաղաքական հակառակորդների ընտանիքներին պատկանող, որ օրու մեջ մեզ ամենավերջին բառերն են ասում, մեզ սպառնում են բանը գլխատելուց մինչև գնդակահարելը, այս ընտանիքի անդամները ամենախոշոր կապալառուներն են։ Ինչի՞, հա, կարող ա մենք անում ենք տենց, որ փող աշխատեն մեզ բան քաղաքական, ոչ, որովհետև դա այդ ընկերությունն է մասնակցում, մարդիկ ներդրում են արել, որակով են գործանում, մենք էլ հակառակը, մենք էլ այդ կարգի ընկերություններին փայփայում ենք, ասում ենք ամեն ինչ անենք, ոչինչ, ճանապարհների խնդիր ունենք և այստեղ, և այնտեղ, և նախկինում, հասկանում եք, այստեղից պետք է նայել, ուրիշ բան, որ ճանապարհաշինական ընկերությունները սնանկանում են, այ այս մեկը, որ որտեղ աշխատում է, այսինչի բարեկամը,
Ինքը բանա, բարգավաճում է մնացա բոլոր ընկերությունները, բոլոր ընկերությունները։ Հատկատի դեպքեր կան, այո, կան, եւ ընդամենը մի ամիս առաջ բանի հիմնադրամ ճանապարհաշինությամբ զբաղվող պետական հիմնադրամի աշխատողը ձերբակալվեց Հատկատի համար։ Հարկայինի աշխատողներ են ձերբակալվում, ոստիկանության աշխատողներ են ձերբակալվում, քրեական գործեր են հարուցում իրավապահ մարմինների ներկայացուցիչների նկատմամբ։ Բայց մյուս կողմից, լավ, այդ մարդը, որը հիմա ազգային ժողովի նախագահի եղբայրն է, այն ժամանակ, երբ որ իրար եղբայրը իշխանության ներկայացուցիչ էր, օրինակ կարող է այդ մարդը էլի բարձր վճարվող աշխատանք ա ունեցել, որովհետև ինքը լավ մասնագետ ա, լավ կառավարիչ ա, լավ մենեջեր ա։ Այսօր ընկերություն կա կամ նախագծմամբ զբաղվող, որը ասում ա, ես չեմ կարող, ոչ մի ծանոթ չունեմ, չեմ կա տենց ընկերություն, բացառում եմ։ Այսինքն դուք չգիտեք, այսինքն ոչ թե պետք ա նայել, թե ով ա շահում, այլ բոլորն են շահում են։ Հիմա վերսեն, որ ես հիմա մամուլին նայեմ, ստպավորություն կստացվի, որ վերջ Հայաստանում շահում, այս երկու մարդ կա, որ այս բանը մրցույթները շահում են։ Մեկը լսել է որևէ, այսինքն եթե լսի էլ, կարող են հայտարարել, բայց որ դրանք կհետևեն կոնկրետ գործողություններ, քրեական գործ, ձերբակալություն կալանավորում, եթե իհարկե մեր դատարանը բաց չթողի, այդ է հարցը։ Այս թեման լավ արտացինք, հիմա